Ատլետիկայի Հայաստանի հավաքականի անդամ Ռիո Օլիմպիական խաղերի ուղեկից նվաճած երիտասարդ Լևոն Աղասյանը դարձել է Բալկանյան երկրների առաջնության հաղթող։ Աղասյանը 16 մետր 49 սանտիմետր արդյունքով տղամարդկանց պայքարում զբաղեցրել է առաջին հորիզոնականը։ Երկրորդ և երրորդ տեղերում Իսրայելի և Բուլղարիայի ատլետներն են։ Հայաստանի մյուս ներկայացուցիչը Երևան Մկրտչյանը 3000 մետր վազքում գրավել է երկրորդ տեղը 8 րոպե 20.900-երորդական վարկյան արդյունքով, 1500 մետր վազքում Երվանդ Մկրտչյանին հաջողվել է Հայաստանի նոր ռեկորդ սահմանել։ Հայ ատլետը տարածությունը հաղթահարել է 3 րոպե 50.41-երորդական վարկյանում։